Գյոզալյան Անժելա, 8-16 ընդրատեղ համասի նախագահն եմ, ներկայացնում եմ ժառանգության կուսակցությունը։ Գրիշների հետ կապված մեր վստահված անձն է, ինչ-որ նկատել գրիշների գույնի փոփոխություններ։ Ճիշտն ասած, խցիկներից այն կողմ ընտրողը ինչ գույնի գրիչով է գրում, ես չեմ տեսել և իրավունք չունեմ ներխուժել և տեսնել ընտրողը ինչպես է կատարում իր քվեարկությունը։ Ընդհանուր մեզ մոտ ամեն ինչ նորմալ է ընթանում, արտարոս դեպքեր ուրիշ ինչ-որ չեն գրանցվել։ Տեխնիկական սարքերի խափանումները։ Չէ, սարքերը նորմալ աշխատում են։ Ստացել եք այլահազանգեր դրսում ուղղորդումների տեղ։ Ոչ, նման բաներ չեմ ստացել։